Գայա, դուք միացել եք պայքարին, Սրբազանի կողքին եք, ինչ հույսեր, ինչ սպասումներ ունեք այս պայքարից։ Երեկ եմ ասել, այսօր ձեզ կտրվել է ժողովուրդ, բայց երջանկության լեգլի եմ, որովհետև այսօր այնքան մարդ կա այստեղ, այսօր այնքան եմ ուրախացել, որ առավոտ աչքերս բացել եմ 10:30-ի կողմեր, արդեն տեսնում եմ, որ արդեն ինչ կատարվում է, երիտասարդությունը մեզ է միանում, այն ուրեմն ուժեղ երիտասարդություն ունենք, ես այն հավատքով եմ, որ այս երիտասարդությունով մենք հասնելու ենք, նորից եմ ասում, Արցախ, ոտաբոբիկ, այնքան արցախցիների հետ միասին նոր տեսա երիտասարդ արցախցիները, որոնք էլի այդ երանդով լցվեցին, որտեղ տեսան հենց Երևանում ուսանողների հետ միասին իրար ձեր-ձեր բռնած, հասկացան, որ Արցախը Հայաստանը, Հայաստանը Արցախը, առանց այս երկու երկրների մենք չենք կարա պայքարենք, ու այսպես պայքարելու պիտի հասնենք ամենավերջի կետը, ու բոլորին ասել եմ, ամենամեծ երազանք սա լինելու, հենց Արցախ հասնենք, մենամերներ կյանքում չեմ տվել, Արցախից սկսվելու իմ մենամերգը մինչև վերջի գյուղը Հայաստանի Հանրապետության, լինելու է այնտեղ իմ մենամերները, ու եթե ձգեմ այդքան։ Եվ ամենակարևորը, որ Արցախի դրոշն է, Հայաստանի Հանրապետության դրոշի կողքին Արցախի դրոշն է ծածանվում, գիտեք վերջին։ Իրանք հայլում են, բոլորդ լավ գիտեք, այս դրոշները ծածանվելու է ոչ միայն Հայաստանում, Արցախում, որպես երբ չի եմ ասելու, փորձելու եմ ամենամեծ բեմերում լինելու է այս երկու դրոշը, չի կարա մի դրոշով մենք քայլենք հայերս, մենք հայերս պիտի քայլենք այս երկու դրոշով, ամենաուժեղ դրոշներով, ամենահզոր Հայաստանի սիրտը Արցախն է, միշտ իմացեք, իսկ թվում է դու էլ մետ ես, չէ, բոլորս իրարից, մերսի։